Արայիկ Հարությունյանը նախընտրական հանդիպումներին ներկայանում է սոցիալական հեղափոխության խոստմամբ։ Նրա խոսքով նախընտրական ծրագրի սոցիալական բլոկի իրագործումը իրավի հեղափոխական փոփոխություններ ապահովելու հանրապետության բնակիչներից յուրաքանչյուրի համար առաջին հորիզոնականում առողջապահության խնդիրներն են։ Առողջապահությունը պետք է լինի որակյալ եւ անվճար։ Ամենակարևորը առաջինացնենք անվճար, որակյալ բժշկություն Արցախում, Հայաստանում եւ արտասահմանում։ Աստուծո վեճանը, եթե պիտի բուժվի, արտասահման պետությունը ֆինանսավորելու է։ Եթե պիտի քինի Երևան, ճանապարհով քինելով, մնալով, յետկելով, պետության հաշվին են այդ ու բուժումը։ Ժողովուրդ, սա երազանք չի։ Կարող է երազանք հալա, բայց սա կատկյանքի է կոչվելու հունվարի 1-ից։ 2021 թվականին առողջապահության ոլորտում նաև հավելյալ ծրագրեր են մեկնարկելու, առավել մեծ տեղ է տրվելու կանխարգելիչ ծրագրերին, բժշկական հետազոտությունները որոշ դեպքերում դարձվելու են ոչ միայն անվճար, այլև պարտադիր։ Անպտուղության բուժում, արհեստական բեղմնավորում, էկո, որ ասում են, այդ բոլորը դառնալու է պետական ֆինանսավորում, ատամնաբուժություն, բուժզննում, անալիզ տալը, բոլորը դառնալու է անվճար, գյուղում ունենալու է ժամանակակից բուժկետ։ Սոցիալական հեղափոխության մեկ այլ բաղադրիչ կրթության ոլորտում նախատեսվող բարեփոխումներն են լինելու։ Դրանք ներառելու են կրթության բոլոր օղակները նախադպրոցականից մինչև բարձրագույն։ Աշխատանքի հնարավորություններ են ապահովելու նաև այն ուսուցիչների համար, որոնք կենսաթոշակային տարիքի հասնելով հեռացել են դպրոցներից։ Հիմա այդ վաստակաշատ ուսուցիչներին մենք հնարավորություն ենք տալու պարապելու, երկարօրյա կրթություն ենք մտցնելու։ Բարձրագույն կրթությունը դարձնել անվճար, սա էլ նախագահի թեկնածուի նախընտրական ծրագրի դրույթներից է, եւ եթե առողջապահության ոլորտում նորությունները 2021-ից են նախատեսվում, ապա կրթության ոլորտում այս նորությունը խոստանում են կյանքի կոչել 2020 թվականի սեպտեմբերի 1-ից։ Նորեր Հովսեփյան, Մերժան Հայրապետյան, օր